Նիկոլ Փաշինյան եւ Ալիև հնարավոր հանդիպմանը, հա, որի մասին արդեն տեղեկություններ կան, ի՞նչ հնարավոր քննարկում կարող է։ Ոչինչ մենք փորձենք պատասխանել, այս իրանից ավելի ոնց կարող ենք պատասխանել։ Ինքը պատասխանել է այդ հարցին, ուրիշ հարց կա։ Երբ են նախատեսում հանդիպում։ Մոտավոր ժամը 10-ը։ Դե այդ արդեն կհամաձայնեցնեն, բայց ինձ թվում է շատ չի ուշանա։ Նիկոլ Փաշինյանը որ գերատեսչությունները համապատասխան զբաղում են, դուք այդ գերատեսչության ներկայացուցիչ եք։ Այդ ուղղությամբ քայլեր արել եք, եթե արել եք, ապա ի՞նչ քայլեր եւ երբ են նախատեսվում։ Գիտեք ինչ, մեր աշխատանքը ամենուրի աշխատանք է։ Ամենուր մենք աշխատում ենք, այն ինչ որ վերաբերում է բուն ձեզ հետաքրող հարցին, ապա այդ հարցի շուրջ ինքը վարչապետը արդեն տվել է իր պարզապանը։ Վարչապետը ասել է, ասեք, բայց կառավարության ուղղվող մեղադրանքներից մեկն այն է, որ կառավարությունը պարոն Փաշինյանի հրաժարվել է Վիեննայի, Սանկտ Պետերբուրգի, Ժնևի պայմանավորվածություններից, որոնք շատ կոնկրետ ինստիտուցիոնալ լուծում են շոկման գծում հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը հետաքննելու հարցը։ Հիմա դուք ո՞նց եք պատասխանում, արդյոք իշխանության օրակարգում կա այս հարցը։ Այդպիսի բան երբևից չի հայտարարվել, Հայաստանի կառավարությունը հրաժարվել է պայմանավորվածություններից, այդ ուղղությամբ քայլեր կատարվել են։ Ամենայն դեպս այսօր, այսպես ասենք, ժամանակավոր, բայց իրական փոփոխություն կա սահմանում։ Բայց պայմանավորվածություններից հրաժարվել չի։ Կարգուրչիկի խմբի մեծացումը, այսինքն նախատեսվում է, դրանք կանում են տեղի ունեցել այդ մեծացումը, որ պայմանավորվել չի տեղի ունեցել, բայց ունի կորակարգում։ Այսինքն մենք շատ լավ գիտենք ինչու չի կատարվում։ Ինչու՞։ Ադրբեջանական կողմի պատճառով։ Այդ բաղադրում ինչու է Հայաստանը ներկայանում Ալիևի հետ հանդիպման, եթե Ալիևը իր նախկին այսպես պայմանավորվածությունները չի կատարում, ինչու է Հայաստանի ղեկավարը ներկայանում։ Շատ պարզ է, եթե ցանկացած հանդիպումներ ավելի նախընտրելի են, քան ռազմական գործողությունների վերսկսումը։ Եվ որ այսօր հանդիպումները ուղղված էին նաև հետևյալ նպատակին՝ նվազեցնել ռիսկեր ռազմական գործողությունների վերսկսման։ Պարոն Քոչարյան, Մինսկի խմբի համանախագահները ինչ դիրքորոշում ունեն Ղարաբաղը բանակցային սեղան վերադարձնել Փաշինյանի այս հայտնի։ Իրենք շատ լավ հասկանում են, որ դա պետք է լինի միայն կողմերի համաձայնությամբ։ Տվյալ պարագայում խնդիր կայանում է նրանում, որ Բաքվի համար դա շատ ծանր քայլ է, և ինքը ամեն գնով ձգտելու է, որպեսզի դա չլինի։ Որտեւ այն պահից, երբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը որպես լիարժեք բանակցային կողմ ստեց բանակցության սեղանի շուրջ, իրենց ամբողջ քարոշչական մեքենայի, այսպես ասենք, ձողը մեխը քանդվում է։ Սա է պատճառը, եւ բնական է նա դիմադրելու է, եւ ամեն դեպքում մենք էլ պետք է հետևողական լինենք, որ դա այդ թվում նաեւ միջազգային համայնքի պարտադրելու Ադրբեջանի։ Որտեւ անտրամաբանական է խոսել խնդրի կարգավորման մասին, եթե բանակցություններում չի մասնակցում հենց հիմնական հակամարտող երկու կողմերից մեկը, իսկ հիմնական հակամարտողները դա Արցախն ու Ադրբեջանն են, Հայաստանը ներկայացված կողմը։ Պարոն Քոչարյան, իշխանությունից հետո Հովհաննեսյանը Փաշինյանի դեպազրույցի ընթացքում Հովհաննեսյանը հայտարարեց, որ Ղարաբաղյան հարցաբանակցային ֆորմատը չպետք է փոփոխությունների ենթարկվի, նաև որոշակի կատարել այն արդյունավետ։ Արդյոք սա խոսում է նրա մասին, ֆորմատը տարբեր ձևեր, ֆորմատը տարբեր ձևեր կարելի է ասել։ Մի բանը, երբ որ խոսում է Ադրբեջանը լողոզելու մասին, ընդհանուր Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը ներգրավելով այլ պետություններ, սա էլ է ֆորմատի փոփոխություն։ Այդ առումով մեդիա քոշումն է նաև, որ ֆորմատը չպետք է փոփոխվի։ Երկրորդ թանգարանը կապված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լիարժեք մասնակցությանը, դա ֆորմատի փոփոխություն չի։ Առ այսօր համանախագահները միշտ հաշվի են նստել Ստեփանակերտի կարծիքի հետ, եղել են նաև այցեր, խոսքը վերաբերում է նրան, որ դա լինի ոչ թե անուղղակի միջնորդված կամ այցերով, երբ որ խոսում են առանցին Արցախի հետ, այլ ոչ թե ինքը լիարժեք մասնակցում է տեսակի։ Պարոն Քոչարյան, պարոն վարչապետն ասում է, որ այս պայն Ալիևի հետ քննարկումները գնում են բանակցությունների, հա, հնարավոր ֆորմատի շուրջ։ Այո։ Արդյոք բանակցությունները, եթե վերսկսվեն, դա տեղի է ունենալու Մադրիդյան հայտնի սկզբունքների հիման վրա, թե Հայաստանը կարող է հրաժարվել սկզբունքից։ Դա այլ հարց է, առ այսօր գույություն ունի միայն մեկ հաստատուղթ, որը երեք կողմերից երկուսը ընդունել էին որպես հիմք բանակցությունների համար, ընդ որում որպես հիմք, դա Մադրիդյան սկզբունքն է։
այլ որևէ փաստաթուղթ, որը առնվազն երկու կողմ ընդունել է այդպեսին, գոյություն չունի։ Ինչպես ինչ է կլինի հիմքը վերսկսվող բանակցությունը, ես պայն դժվարանում եմ, բայց փաստաթղթի նոր ճանապարհային աշխարհում ամեն ինչ հնարավոր է, ես ուղղակի արձանագրում եմ, որ այս փուլում կա միայն մեկ փաստաթուղթ, որը երկու կողմ ընդունել են, որպես ինք բանակցությունների համար Արցախը չի ընդունել, նույնիսկ որպես ինք բանակցություն։ Պարոն Քոչարյան, ամերիկացի նախկին համանախագահ ասել էր Լավրովի, այսպես կոչված Լավրովի պլանի մասին էր ասել, որ բանակցությունների հիմքը դա է։ Ну, ես նորից եմ կրկնում, որ առ այսօր կա միայն մեկ փաստաթուղթ, որ երկու կողմ ընդունել են այդպեսին։ Տարբեր առաջարկություններ են, մենք էլ առաջարկություններ ունենք տարբեր, բայց դա չի նշանակում, որ հենց դա է բանակցությունների հիմքը։ Ցանկացած կողմ կարող է ունենալ իր առաջարկությունները, բայց քանի ընդունելի չի մյուս կողմի համար, դա ընդամենը առաջարկություններին կողմերից մեկի։ Կամ նաև կարող են լինել միջնորդների փորձերը այս կամ այն սցենար առաջարկել, բայց առ այսօր այդպիսի փոխհամաձայնեցված որևէ առաջարկություն չկա։ Հայաստանը որ դեպքում կհրաժարվի մադրիդյան սկզբունքներից։ Գիտեք ինչ խնդիրը որն է, մենք հիմա խոսում ենք բանակցային գործընթացի մասին, ես նորից եմ կրկնում, մադրիդյան սկզբունքները չեն ընդունվել, չեն հաստատվել, այլ ընդունվել են որպես հիմք բանակցությունների համար։ Որովհետև Հայաստանի քաղաքական դաշտում և քաղաքագետների վերլուծաբաններ այսպես շատ կոնկրետ շեշտադրում է գնում, որ Հայաստանը պետք է հրաժարվի այդ փաստաթղթից, դա Հայաստանի շահը։ Բայց նորից եմ կրկնում, նա ով որ դա պնդում է, թող ցույց տա, որ Հայաստանը հաստատել է այդ սկզբունքները։ Հայաստանը չի հաստատել։ Այդ նորից եմ կրկնում, ընդունվել է որպես հիմք բանակցությունների համար։ Այն եթե Կազանը լիներ, Կազանը ենթադրում էր հաստատում։ Այսինքն փաստաթուղթ, որը չի հաստատում, այլ ընդամենը հիմք է։ Ինչ-որ մի բանի շուշ պետք է գնային բանակցությունները։ Եվ միջնորդները առաջարկել են այդ մոտեցումը, որով իրենց կարծիքով իրենք մերձեցնում են երկու մոտեցում բևեռացված իրերամերժ մոտեցում։ Մենք ինքնորոշման ենք, իրանք ենք մյուսը տարածքային նամուշականության։ Մադրիդը դա փորձ է, դա մեր երազանքը չի, դա նա չինչ-որ մենք ցանկանում ենք, դա միջնորդների փորձն է կողմերի այդ երկու իրերամերժ երկորոշումները փորձել մտածել։ Պարոն Քոչարյան, քանի որ դուք նաև Սերժ Սարգսյանի ժամանակ եք աշխատել, այն ժամանակ տարածքների հանձնման մասին խոսք գնում էր, թե որ 7 շրջաններ, 5 շրջան։ Ես Ղարաբաղի հարցով աշխատել եմ ես Սերժ Սարգսյանի օրոք, եւ Պարոն Քոչարյանի օրոք լինելով անդիմադիր, եւ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք լինելով անդիմադիր, դրա համար ես միշտ ինչով այդ էլ ես էլի պաշտոնյայի լինելով անդիմադիր եղել եմ նաև հանձնաժողովի նախագահ, ազգային ժողովի, եղել եմ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, այնպես որ այդ հարցը համար որևէ առնչություն չունի անձի հետ։ Անձի հետ չէ, ժամանակաշրջանը իմ դիրքորոշումը միշտ եղել է նույնը և միշտ հրապարակային արտահայտ։ Չէ, չկա իմ որևէ հրապարակային արտահայտ, որի համար ես Հայաստանը պաշտոնապես այդպեսի տեսակետ ունեցել է, ասենք տեսակետ։ Դուք հարցնում եք ին տեսակետ, ին տեսակետը արտահայտված է Հայաստանի տեսակետը։ Նորից եմ կրկնում, Շահվար Քոչարյանի տեսակետը բազմիցս արտահայտվել է մամուլում, կարող եք հիմա էլ նայել բոլոր ժամանակներում, և որևէ իմ հայտարարության համար ես երբեք չեմ սխճալու, հետո իմ գիծը եղել է հետողական և մնալու։ Պարոն Քոչարյան, դեռևս հունվարի 16-ին Փարիզում կայացած ամենամեդիարը Մնացականյան հանդիպումից հետո համատեղ հայտարարություն հնչեց ժողովրդային խաղաղության նախապատրաստել ուղղությամբ կոնկրետ գործունք հայլեր ձեռնարկելու ուղղությամբ։ Այս ընթացքում, այս ժամանակահատվածում ադրբեջանական կողմը ինչ գործունք հայլեր է ձեռնարկել, դա ձևական հայտարարությունների վերջով։ Չէ, հայտարարությունը ձևական չէ, բայց քայլեր, որ Ադրբեջանը չի կատարի, դեական հայտ է, նույնը վերաբերվում է նույն Մադրիդին։ Մադրիդը EU-ի 30-ին հետաձգված հանրակրվի, անհասկանալի էր, ինչի պետք է հետաձգված հանրակրվի լինի, եթե մարդիկ իրականացրել են իրենց իրավունքը, լիովին համապատասխան միջազգային իրավունքի և այն ժամանակ գործող խորհրդային միության։ Խոսքը 91 թվականի դեկտեմբերի 10-ի մասին է։ Միջնորդները ասում էին, որ չի կարող միանգամից դրան գնա Բաքու, չի կարա ինքը իրեն խարակիրի անի, իրենց Բաքու ասում։ Նա պետք է նախապատրաստի հասարակությունը այն մտքի հետ, որ Ղարաբաղ Ադրբեջանի համար կորած է։ Մենք չենք կարող այսօր հիշել որևէ գետ մեկ հայտարարություն, որոնք իրենք նախապատրաստում են այդ մտքին ժողովրդին։ Ճիշտ հակառակը, ձողը բարձրացնում են
եւ ավելին խոսում են արդեն նրա մասին, որ Զանգեզուրը Երևանն է ադրբեջանական հողը։ Այդ տեսակից այն ինչ որ կատարել է սա այդ վերջի հայտարարությունից հետո լիովին ինտեգալվում է իրենց գծի մեջ։ Այսինքն կարելի արձանագրել, որ պայմանավորվածությունը չի կատարվել, այլ հայտարարության մեջ նշված մեխանիզմը չի իրականացվել։ Չի կատարում պարտավորությունները, դա վերաբերում է ավելի գլոբալ հարցերին, 94 թվականին ընկած համաձայնագիրը երկրում հենց պահանջում է ռազմական գործողությունների դադարեցում եւ կրակի դադարեցում։ Ապրիլ 2016 թվականի ապրիլը հայերը ինչ իստեմեց, ինչպես են ակատարում իր միջազգային պարտավորությունը։ Պան Կոչարյան, մի հարց էսպեսի, եթե միջազգային այդ կառույցները փորձում են մոտեցնել կողմերին, այդ բանակցությունները ավելի մոտեցնել, որպեսզի հանդիսավորություն լինի, բայց նոր իշխանությունը փաստորեն որթեգրել այն քաղաքականությունը, որ Ղարաբաղը պետք է բանակցության կողմ լինի, իսկ Ադրբեջանը կտրուկ դրան դեմ է, այսինքն մենք կարող ենք ասել, որ բանակցություններ մոտալուտ ինչ որ բաների շուրջ դժվար թե լինի, քանի դեռ մենք պահանջում ենք Ղարաբաղը լինի, իրենք ասում են ոչ։ Եկեք նորից հասկանանք, երբևիցե նույնիսկ միջնորդների մտքով չի անցել, որ եթե բանակցությունները մտնեն հենց արդյունավետ բանակցային փուլ, դա հնարավոր է անել առանց Ղարաբաղի։ Դրա մասին բազմիցս մինչև այդ օրը միջնորդները հայտարարել։ Խնդիրը ինչու՞ է կայանում։ Խնդիրը կայանում է նրանում, որ ինչքան Ադրբեջանը հետաձգում է դա, դիմակայում է դա, նշանակում է, որ ինքը պատրաստ չի արդյունավետ բանակցությունների։ Այդ տեսակից հարցադրումը դնելը, որ պահն է, որ արդեն Ղարաբաղը մասնակցի, դա նշանակում է ակնկալել բանակցություններից արդյունավետություն, որովհետև բոլորի համար ակնհայտ է, որ եթե խոսում բանակցությունների մասին, այդ դեպքում Հայաստանը չի կարող Ղարաբաղի փոխարեն խոսել, սրա մասին է խոսքը։ Այսինքն ինչ պարզաբանեք, որ փուլից պետք է Ղարաբաղը մտնի, երբ որ արդեն կա որոշակյություն։ Ես նորից եմ կրկնում, քանի Ղարաբաղը չկա բանակցություն, բանակցություններում որևէ տեղաշարժ անհնարին է, եւ երբ որ հայտարարվում է Հայաստանի Հանրապետության կողմից, որ Ղարաբաղը պետք է մասնակցի, դա ինձ խոսում է նրա մասին, խոսում է նրա մասին, որ հայկական կողմերը շահագրգիռ են, որ լինեն արդյունավետ բանակցություններ, այլ ոչ թե ինչպես մինչ այդ եղել է, բանակցություններ բանակցությունների համար, այդ ընթացքում ինքը Ադրբեջանը իր ռազմական սպառազինություններն է ավելացնում, այդ ընթացքում իրականացնում է հայացությունը իր կարուստությունը։ Կսկը դպնվում, այսինքն Ղարաբաղի Արցախի մասնակցությունը լակմուսային թղթի պես ցույց է տալի, արդյոք Ադրբեջանը իրոք ցանկանում է հարցի կարգավորում, քանի ինքը դիմակայում է, ուրեմն չի ցանկանում, այստեղ էլ խնդիրը իրեն դաշտում է, ինքը պետք է ցույց տա, եթե ինքը ցանկանում է բանակցություն, եւ դեմ է, որպեսզի Ղարաբաղը բանակցային կողմ լինի, դա նշանակում է փակուղի է բանակցությունների այս գործընթացը գնալու։ Բանակցությունները ասելով ինչ են հասկանում, 20 տարուց ավել բանակցությունները առաջ ընթաց տեսել են։ Դուք ասեք, իհարկե ոչ, միակ առաջ ընթացը, որը ժողովուրդները իրենց մաշկի վրա զգացել են, դա 94-95 թվականին ռազմական գործողությունների դադարեցման մասին համաձայնագրել, բայց մյուս կողմից մենք միշտ պետք է հիշենք, որ այս բանակցություն կոչվածը ունի երկու հարթություն, մեկը կապված է կողմերի դիրքորոշումները մերձեցնելու երկարքավորման հասնելու հետ, իսկ մյուսը թույլ չտա, որ վերստացվեն ռազմական գործողություն, այս երկու հարթությունն է, դրա համար երբ որ մենք ասում ենք բանակցություններ, ապա մենք պետք է գիտակցենք այդ երկու հարթության արգոյությունը։